Եվ այսպես ուշադրություն շատ կարևոր տեղեկատվություն ենք հենց հիմա ներկայացնում ձեզ։ Կադիրովը զարմացրել է ամբողջ թուրքերին այս աղետալի վիճակում, թուրքերը սարսափած են նրա պահվածքից։ Թուրքական լրատվականներից մեկին տված հարցազրույցի ընթացքում ինչ-որ թուրք փորձագետ, քաղաքագետ, որը խոսում էր հրդեհի ընթացքում, թե արտաքին կապերը ինչքան աշխատեցին Թուրքիային, օգուտ տվեցին, ովքեր եկան հրդեհը մարելու, Թուրքիային օգնելու, թուրք ժողովրդին այդ աղետից փրկելու, եւ ասաց, որ մեր բարեկամ մուսուլմանները օգնության չհասան, եւ ասել է միայն Ադրբեջանը, եւ ասաց, որ մուսուլմանական արժեքներով տարված եւ այդ արժեքները պահպանող առաջնորդներն էլ չցանկացան անգամ խոսել հրդեհի մասին։ Բոլորը հասկացան, որ սա խոսում է Կադիրովի մասին, անգամ լրագրողը հարցրեց, այստեղ կապ ունի Կադիրովը, թե ոչ, թուրք փորձագետը հայտարարեց, որ այո, նաև նա որևէ օգնություն չի առաջարկել Թուրքիային, ինչը այդքան էլ ճիշտ չէ։ Եվ սրանի պատասխան զայրացել են չեչենները, որ թուրքերը փորձում են այդ հրդեհի մեջ մեղավորներ գտնել նաև այն շրջանակներում, որտեղ հայտնվել են երկրներ, որոնք Թուրքիային այս ընթացքում չեն օգնում։ Այս առիթով Կադիրովը մեկ անգամ ասել է հետևյալը. Նախ ցավում եմ, որ Թուրքիայում նման իրավիճակ է ստեղծվել, ոչ մի երկրին նման իրավիճակում միայնակ թողնել չի կարելի, բայց նաև պիտի արժանի գտնվեն օգնություն ստանալու համար։ Ըստ էության Կադիրովը նրանց արժանի չհամարեց, չնայած նրան, որ եթե արժանի համար էր, այդ օգնությունը կլիներ ավելի շուտ, եւ այս խոսքերն էլ այսպիսին չէին լինի։ Ոչ ոքի գաղտնիք չէ, որ թուրքերը ոչ մեկի հետ լավ հարաբերություններ ուղղակի չունեն, սրանք չեն սիրում ինչ որ միազգի հետ նորմալ լավ հարաբերությունների մեջ լինեն։ Իրենք սիրում են, որ պետք է այդ ազգերին խափեն, թալանեն, տիրանան իրանց տարածքների եւ վերջում էլ միա ցեղասպանություն անեն։ Թուրքերի գործելաոչն է սա, որի պատճառով իրենք չեն կարողանում համակերպվել այս աշխարհի բարեկեցության օրենքների հետ։ Դիմում են մուսուլմանական երկրների առաջնորդների, այն դեպքում, երբ իրենք, լինելով այդ երկրների անդամ, ընդունել էին Ալիևի առաջարկու Էրդողանը գնացել էր Շուշի, այն դեպքում, երբ Շուշին քրիստոնեական քաղաք է, հայերինն է, խլվել է հայերի ձեռքից, օկուպացրած տարածք է, եւ դրա համար էլ, որ Էրդողանը ոտք դրեց Շուշի, Թուրքիան գտնվում է այսպիսի վիճակում։ Սա Շուշի եկեղեցին պղծելու համար է, եւ հույս ունենք, որ Ադրբեջանը Թուրքիայից ավելի վատ օրը կընկնի եւ այն բոլոր տարածքները, որտեղ անցած տարի այս օրերին ապրում էին հայերը, իսկ այժմ գտնվում են թուրքերի վերահսկողության տակ, իրենց ուշքու հարվածը կհասցնեն թուրքերին։ Մեր Արարատը հալչում է, դա եւս մեծ պատիժ է թուրքերի համար, քանի որ գյուղեր են անցնում ջր հեղեղի տակ։ Տարբեր շրջաններում Թուրքիայի հրդեհներ են, հիմնականում բոլոր շրջաններում, Ստամբուլը այժվում է, Անկարան այժվում է, քաղաքներ կան, որ այլևս սպիտանի չեն, ոչնչացվել են, բայց շատ հեղինակավոր են եղել։ Բնական աղետները ոչնչացնելու են նաև Ադրբեջանը, առաջինը պետք է պայթեցվի Ալիևի նստավայրը։ Եվ այսպես ուշադրություն շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում ձեզ հենց հիմա։ Թուրքիայի հատուկ ծառայությունները տեղեկացրեցին, որ գիշերը սարսափելի դեպք է գրանցվել Թուրքիայի ամբողջ տարածքով մեկ, միևնույն ժամանակ, կարելի ասել նույն վայրկյանին, Թուրքիայի տարբեր շրջաններում միանգամից եղել է մի քանի երկրաշարժ, 6 բալանոց, որը համարվում է արդեն իսկ վտանգավոր այն աստիճանի, որ կարող է դրա վերջը լինել փլատակներն ու զոհերը։ Սա ուղղակի Թուրքիայի վերջն է եւ դա մոտենում է ավարտին։ Թուրքական լրատվականները ներքաղաքական եւ արտաքին քաղաքական լուրերը այլևս չեն կարողանում հասցնել հաղորդել, որովհետեւ իրենք զբաղված են Թուրքիայի ներսում կատարվող իրավիճակի մասին հաղորդելով։ Հրդեհները շարունակվում են,
ոչ մի տեղ, ոչ մի հրդեհ չեն կարողացել մարել, կան շրջաններ, որտեղ այլևս հրդեհ չկա, բայց ժամանակին հրդեհը հենց այդտեղից էլ սկսել էր։ Իսկ ինչու չկա այդտեղ հրդեհ, որովհետև այրվել է ամեն ինչ, և այժմելու բան չկա, չկա նաև կրակ, այժմել են տներ, մեքենաներ, և այսպիսին շատ քաղաքներում է։ Դրա համար էլ Էրդողանը հիստերիայի մեջ էր ընկել և մեզ էր մեղադրում հրդեհի վրա չարախնդալու համար։ Ինչքան հնարավոր է, մենք երջանիկ ենք Թուրքիայի ոչնչացմամբ, դա թաքցնելը անհնարին կլինի, թե ցեղասպանության վերքով, թե այլ ժամանակների Հայաստան ձեր գործողություններով ու վերջինն էլ անցած տարվա ահաբեկչությամբ, դուք արժանի եք։ Եվ այս ամենի չպետք է Էրդողանին հասցնել, որ հասկանան, որ իրենք արժանի են, դրա համար էլ ստանում են։ Ամբողջ անվտանգության թեմաները թողած, Էրդողանը կոչ է անում Հայաստանին, երբ Հայաստանը որևէ պաշտոնական եղանակով Թուրքիայի մասին հայտարարություն չի տարածել։ Թուրքերը պետք է շնորհակալություն հայտնեն Հայաստանին, որ Հայաստանի մատը խառը չէ հրդեհների մեջ։ Չնայած նրան, որ մենք խոնարհվում և շնորհակալություն ենք հայտնում բոլոր այն պատվախնդիրներին, ովքեր որ իրենց վրեժի համար, իրենց ընտանիքներին սպանած Թուրքին այսօր այժում են։ Այո, թուրքերը սպանել են քրդական ընտանիքներին, մորթել են, ինչպես որ մորթում էին ցեղասպանության ժամանակ, դրա համար էլ այսօր իրենք են մորթվում և ներսից են մորթվում, Էրդողանը կարողացել է ձերբակալել 6 հոգու, չնայած նրան, որ ասում են, որ այդ ամեն ինչը բեմականացում էր, ուղղակի ցույց տալու համար, որ տեսեք, արդեն բռնել ենք, կպատժենք և այլն։ Իրականում, եթե բռնել են ու պետք է պատժեն, ապա ինչպես է ստացվել, որ շարունակում են այժել թուրքական անտառները։ Ամեն օր, ամեն վայրկյան, ոչ միայն անտառները, քաղաքները, Ստամբուլը հրդեհի մեջ է, Անկարան հրդեհի մեջ է, Իզմիրը հրդեհի մեջ է, Անտալիան կործանված է, խոշորագույն քաղաքներ են, որոնք հրդեհի պատճառով վերացման շեմին են հայտնվել, իսկ Էրդողանը չգիտես ինչու տարբեր երկրների է փորձում մեղադրել դրա մեջ, չնայած նրան, որ իր երկրին էլ ոչ ոք չօգնեց, երևի ամենաշատը հենց դրանից է նեղվել և փորձում է ամեն ինչ բարդել Հայաստանի վրա։ Դե ամենաթույլ երկիրը Հայաստանն է, ինչ պետք է լինի գցեն Հայաստանի վրա։ Բազմաթիվ կարևորագույն օբյեկտներ ոչնչացվել են Թուրքիայում, նաև բարյակիթար անօթաչու թռչող սարքերի գործարանն է վերացել, տարբեր ռազմական օբյեկտներ ոչնչացվել են, և թե տնտեսական, և ռազմավարական առումով Թուրքիան գտնվում է ճգնաժամի մեջ։